Pamizoyal, Haotsan, Banaktsunerum, Anantat, Mengarachat, Arachantatsi Masinen Khosum, Bait Tsavok Srti, Zugaher, Terenunim Gordon Taster, vor voreve Batsatruciun Shune, Hasarakutsuneri Hamarte, Haotsan Ganalis, Inchupetke Yerashum, Azerbaijan-ը կրակի հայկական դիրքերի ուղղությամբ։ Սա ուղղակի չեն կարողանում բացատրել հասարակությանը, թե որտեղ է սխալը, եւ լսելով նաեւ այո, արտգործնախարարության դատապարտող հայտարարությունը, կարծում եմ միջազգային համայնությունը պետք է իր խոսքը ասի եւ գուզնայի հատուկ դուք ընդգծեք այս փաստը, ինչպես պետք է մեկնաբանել երկու հասարակությունը եւ տարածաշրջանի բոլոր խաղացողների տեսակետից։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզան, համեցեք պան Միրզան։ Պարոն Բագրատյան, գաղտնիք չի, որ բանակցություններին, որոնք ոչ միայն խաղացան պայմանագրի շուրջ, այլ բոլոր հնարավոր ուղղություններով ընթացող բանակցություններին զուգահեռ, Ադրբեջանը մշտապես փորձում է ուժի գործադրմամբ փոխել բանակցությունների ընթացքը, խաթարել բանակցությունների ընթացքը եւ ի վերջո Հայաստանի Հանրապետությանը պարտադրել այն լուծումները, որը իրեն համար է ցանկալի եւ գուցե միայն իրեն համար է ցանկալի, այլ ոչ թե լինի այնպիսի հանգուցալուծում, ինչպես ենթադրաբար պիտի լինի, կողմերը բանակցում են եւ գտնում են փոխադարձ երկուստեք ընդունելի լուծումներ։ Սա առաջին դրսևորումը չի, վստահ եմ նաեւ վերջին դրսևորումը չի։ Այլ հարց, որ մենք այսպիսի վարքագծի նկատմամբ եւ մենք Հայաստանի Հանրապետությունը եւ նաեւ միջազգային հանրությունը պետք է շատ կտրուկ դիսկավորվի, կամ մենք բանակցում ենք բարի կամքով, ինչպես ընդունված է ասվել, հանգելու, գտնելու փոխադարձ ընդունելի լուծումներ, կամ եթե ուժի գործադրմամբ է, ապա այսպիսի քաղաքականությունը մեզ համար առնվազն անընդունելի է, հուսով ենք նաև միջազգային հանրության համար անընդունելի է։ Հիմա կոնկրետ խոսքը այս դեպքում եւ նախորդ դեպքերից շատերում վերաբերում է Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմաններին, այդ սահմանները պետք է մնան անխախտելի, տարածքային ամբողջականություն Հայաստանի Հանրապետության պետք է վերականգնվի եւ միջազգային հանրությունն էլ պետք է իհարկե դերակատարում ունենա այս գործում։ Կոնկրետ Երասխի դեպքի պարագայում իհարկե մի նոր նրբերանգ էլ կա։ Գիտեք, նախապես հայտարարվել էր, որ այնտեղ գործարան է կառուցվում մետալուրգիական, եւ նախնական գնահատականներով այս գործարանը գործարկման ընթացքում, արդեն գործունեության ընթացքում էականորեն նպաստելու է Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացմանը։ Եվ ահա ադրբեջանական կողմը նախշինծու կեղծ, անհիմն բնապահպանական մեղադրանքներով հանդես եկավ, մինչդեռ մենք բոլոր մեր միջազգային պարտավորությունները, այդ թվում նաև բնապահպանական կոնտեքստում ունեցած, կատարում ենք, և դա փաստ է նաև այս գործարանի պարագայում, և սա ուղղակի մեր կապարանոց հայտարարություն չի, այլ ստուգված, վերստուգված, հա, և Ադրբեջանը ահա կեղծ բնապահպանական մեղադրանքներ ներկայացրեց, որից հետո հնչեց հայկական հերքումը, և կան իր վկայակոչած միջազգային կոնվենցիաները, նրանցով զբաղվող գրասենյակները, կառույցները, որտեղ կարող ենք նաև հետագա հավաստիացումներ ստանալ կամ վիճարկել կամ քննարկել հարցը, և այս հայկական կողմի դիրքորոշման հայտարարությունից հետո ադրբեջանական կողմը փորձում է պարզապես ուժի գործադրմամբ կրկին խափանել ահա այս դեպքում այս ծրագիրը, ոչ միայն ըստ էության սա ոտնձգություն է Հայաստանի սահմանների նկատմամբ, ոչ միայն հրադադարի խախտում է, այդ բոլորն են ապրում, այլ նաև զուտ անհիմն մեղադրանքներ հնչեցելով, կեղծ հիմնավորում տակը դնելով, այսպես ասած, խաթարել մի ծրագիր, որը կարող է նպաստել Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացմանը։ Արձագանք, պարոն Բագրատյան։ Լռություն Դալիճում, Պիկին Հակոբյան։ Շնորհակալություն, պարոն Միրզյան, մանրակրկիտ ներկայացնելու, ուղղակի Եռակողմ հանդիպումները և Վաշինգտոնում, և Բրյուսելում, և Մոսկվայում բերել էր այն համոզման, որ մենք գնալով այլևս չպետք է գնանք այսպիսի ճանապարհով, այսինքն բռնության ուժի կիրառման ճանապարհով, եթե դա հասկանալի էր 20-րդ պատերազմից հետո, անհասկանալի է այլևս այսօր, երբ որ մենք ամեն օր հայտարարում ենք խաղաղության պայմանագրի դետալների մասին, համաձայնությունների, ճանապարհների ապաշրջափակման մասին, և սրան զուգահեռ
vorbe tântesacan gortunei ce nkapmamb nman anhanduzhogakan veraberum kerfor qarar banaktsuneri seganin knarkvel yev haskanal artsok da bnapahpanakan khmtir qarogh arachastel te voch ait tsanapare inchu untuneli chi adrebejani ishkhanutyunneri kogmits shnorhakalts iravatsiek parun Bagratsyan bazmitsas Tev da naev mijazgain iravunk ne inknin pahanjum, bas bazmitsas naev Adrebejani regavartsyuna ail derakatarneri nerkayutyamb stanznele havelial partavorutyun, chdimel ujik irarmana, ait masin paymanorvatsyun naev Hayastani varchapeti et hertakan handipman banaktsyan artsyunkum e zerkberver yev da naev ait masin hagortagrutyun e taratsvel, vorits heto herkum kartes te chinch adrebejanakan kogmits Այո, այս գործելավոճը ունի, կրկնում եմ, այդ գործելավոճը մեզ համար անընդունելի է, պետք է անընդունելի լինի նաև միջազգային հանրության համար, եւ այստեղ ուզում եմ հավելել, որ ուշագրավ է, որ այսօր այդ ձեր նշած վայր երաշխի այդ հատված մեկնել է Եվրոպական Միության մշտադիտարկման առաքելությունը, վաղը մեր հրավիրով այնտեղ ներկա գտնվեն նաև Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված միջազգային դիվանագիտական ներկայացուցիչներ, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ, եւ հարցան շուշտը պահենք նրանց ուշադրության կենտրոնում, շնորհակալություն։